Անուն հորի որդվոյի ոգվու ինսրպու ամեն, հոր իմ աստություն Իսուս, տուր ինձ իմ աստություն, որ ամեն ժամքու առաջ, խորհեմ, խոսեմ և գործեմ բարին, և պրգիր ինձ չար խոհերից, խոսքերից և գործերից, և բողորմի իրքու առարասներին, և ինձ պազմամեղիս, ըս գործս ձերած մերոց ուղի գարայի մեզ դեր, և ըս գործս ձերած մերոց հաջողյա մեզ դեր, ամեն։ Ողջույն մեր սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դասերագություն հաղորդաշարը, ինչպես գիտեք մենք այս վերջի շրջանին խոսում ենք ուզենք մեղքերի մասին և բացի դրանից խոսում ենք յոթը մահացու մեղքերի մասին և ասացինք, թե որոնք են յոթը մահացու մեղքերը, բայց նորից կրկնեմ, որովհետև այդ շարքով ենք շարունակելու։ Ուրեմն յոթը մահացու մեղքերն են հպարտություն, նախանձ, բարգություն, ծուլություն, ագահություն, շատագերություն և ցանկասիրություն։ Ուրեմն մենք այսօր պետք է խոսենք հիմնականում երրորդ յոթը մահացու մեղքերից մեկի մասին, որը բարգությունն է։ Բայց մինչև բարգության մասին խոսելը կրկին հիշեցնենք մի քանի պարզ սովորական մեղքեր, որոնք յուրաքանչյուրս էլ ամեն մեկս էլ իբրև մարդ մեր կյանքի ընթացքում գործում ենք, օրինակ խորամանկություն, վիճաբանություն, ժողովրդություն, ծաղր, դժգոհություն, գողություն, ագահություն, սպանություն, անիրավություն, անզգամություն և այլն։ Սրանք սովորական մեղքեր են, պարզ մեղքեր են, որոնք ամեն վարկյան մենք գործում ենք, բայց մենք այսօր խոսում ենք յոթը մահացու մեղքերի մասին, որոնցից երրորդի մասին ենք խոսում, որը բարգությունն է։ Ուրեմն Հայկ, բարգություն, մահացու մեղք, ինչու է մահացու մեղքը բարգություն, մենք այդ մասին կխոսենք, բայց որպեսզի ավելի մուտք լինի մեզ համար, Սաղմոսից մեջ բերենք այս կարևոր խոսքը, որը ճիշտ վերաբերում է բարգության, այսինքն բարգացեք, բայց մի մեղանչեք և օր չանցնի ձեր բարգության վրայից։ Ինչպես պիտի մոտենանք, այսինքն այս խոսքին, բարգացեք, բայց մի մեղանչեք։ Բայց մինչդեռ ես կարծում եմ, որ մենք Մատթեոսի 5-րդ գլխի 21-ից 25 համարը կարդանք, ուղղակի մեջ բերենք, որպեսզի ստայնեմ ճիշտ ավելի մոտեցում ունենանք, թե բարգությունը որտեղում է, ինչի համար բարգանանք, ինչ կլինի, ինչ վիճակի մեջ կլինենք, եթե բարգություն ունենանք։ Ուրեմն, ինչպես ասի Մատթեոսի 5-րդ գլխի 21-ից 25 համարն է, որտեղ Քրիստոս իր խոսքի մեջ այսպիսի բարգության մասին այսպիսի բաներ ասում։ Լսել եք, թե ինչ ասվեց նախնիներին, ներողություն, մի սպանիր, որովհետև ով որ սպանի, ենթակը կլինի դատաստանի։ Իսկ ես ձեզ ասում եմ, թե ամեն մարդ, որ զուր տեղը բարկանում է իր եղբոր վրա, ենթակը կլինի դատաստանի, և ով որ իր եղբորն ասի հիմար, ենթակը կլինի ադյանի, և ով որ իր եղբորն ասի ապուշ, ենթակը կլինի գեհենի կրակին։ Եթե սեղանի վրա քո անձան մատուցելու լինես, և այնտեղ հիշես, թե քո եղբայրը քո դեմ մի ոխ ունի, քո անձան թող սեղանի առաջ և գնա նախ հաշտվիր քո եղբոր հետ, և ապա եկ քո անձան մատուցիր։ Սա ուրեմն Քրիստոսի խոսքն է, որ կարող ենք վերագրել բարգության, որ ասում եթե բարգանա մեկը իր եղբորը վրա, կնշանակի գեհենի կրակին արժանի պետք է լինի։ Տերեջ, կարծում եմ այս լեռան քարոզի այս հատվածը, որ կարդացիք, արդեն ինքնին մի հսկա նյութ է, բայց ոմանք կարող է սա չափազանցված համարել, ասելով, որ ես օրինակ շատերին եմ ապուշ, ասել, ուրեմն գեհենի կրակին պիտի արժանանամ։ Դե համար երևի թե մենք կարելի է մի քիչ սրա հիմքերը տանք, որից հետո երևի արդեն իրենց համար ավելի դրամաբանական կդառնա, թե ինչի այսքան Քրիստոս խստացրեց այս պատվիրանը։ Եթե այդպես վերցնենք, ամեն վարկյան ամեն մեկս ուզենք կամ չուզենք, դիտմամբ չէ, երբեմն նա հիմար ենք ասում, ապուշ ենք ասում, ինքը դա մի գուցե մի քիչ չափից ավելի է։ Գիտեք, իմ կարծիքով, եթե իրապես հասկանանք, թե ինչու Քրիստոսը ասեց, արդեն չափից ավելի չլինի, բայց շատերիս մոտ, որ ասենք մենք տարական այս բարկության գաղափարի մասին տեղեկություն չունենք, դրա համար երևի շատերի համար չափազանցություն կլինի։ Ինձ էլ միշտ ընելով, ասենք, հեռուստադիտողի տեղը, դրա համար երևի ամենասկզբից կանք ու ասենք, որ հետաքրքիր է, մենք խոսեցինք հպարտության ու նախանձի մասին, որոնք որ մեծագույն մեղքերն են, և այս երկուսը մենք հստակ կապեցինք չարի հետ, չէ, չարը հպարտացավ Աստծո դեմ և չարը նախանձեց մարդկանց։ Եվ այստեղ սատանան էր, որ այս երկուսի հիմքը կարծես հանդիսացավ, ընդհանրապես չարի արմատը սատանանը, ինչպես որ դի Աստվածաշունչ ասի, բայց սրանք ոնց որ մեծագույն մեղքերն են։ Եվ հանկարծ շատերի համար կարող է զարմանալի թվալ, որ հպարտությունից ու նախանձից հետո գալիս է բարկությունը։ Ասենքն կարող է իրենք ուրիշ բան մտածեին, ասենք նույնիսկ ցանկասիրությունը կարող էին մտածել մարդկանց հանդեպ, կամ գողությունը կարող է մտածել, շատ ուրիշ բաներ, բայց ոչ բարկությունը, որ լիներ, ասենք, մահացու երրորդ մահացու մեղքը։ Այս դեպքում
Եվ միշտ մահացու բառը կապենք, չէ՞։ Մենք արդեն Աստվածաշնչի 4-րդ գլխում ու այս Կայինի ու Աբելի մասին մենք նախորդ անգամ խոսեցինք, որ երբ որ նախանձեց, եւ սրանք շատ ուզում եմ կամուրջ կապեմ, որ մարդիկ հասկանան, որ մեր հայրերը ընդհանրապես չափից ավել գիտակ են եղել եւ գիտել իմացել են ինչ են անում։ Հաճախ շղթա է, այսինքն 7-ը մահացու մեղքերը ամեն մեկը մյուսին լրացնող է։ Կորոզությունը հպարտություն սկսում է, նախանձը դո բարգություն, զլություն, ագահություն, շատագերություն, ցանկացություն։ Եթե այսպես շղթան մեկը հանես, գուցե այդ շղթայի մի օղակը վնաս պետք է ասնի մյուս օղակներին։ Ուրեմն հատուկ ընդրված է 7-ը մահացու մեղքը, որ եթե մեկը ունի, սա կնշանակի ընդունակի նաև մյուսները ունենալու։ Այո։ Եթե մեկը գորոզ է, կարող նաև նախանձուլնի, կարող է նաև բարգացկոտ լինի, կարող է եւ ագահ լինի, չէ՞։ Այսինքն կամ հագարակը, որևէ ձևով, եթե մեկը ծույլ է, շատակեր է եւ այլն։ Գիտեք, ամեն ինչը սկսվում է մարդու եսից։ Այդ կամքից, որ ես եմ եւ այդ եսը դառնում է կարծես տիեզերական ես, ես եմ մնացած բոլորը կողքսեն։ Եվ սա մենք շատ ենք տեսնում այսօր եւ մեր հասարակության մեջ եւ ընդհանրապես մարդան հատի մեջ։ Այդ եսը ի վերջո այդ հպարտությունը բերում է նրան, որ սկսում է նախանձել մեկին, որը որ կարող է իրենից լավ ինչ որ շնորներ ունի կամ հնարավորություն ունի կամ աշխատում է ավելի աշխատասեր է եւ ինչ որ ավելի շատին է ասել։ Ուրեմն այդ եսը ծնում է նախանձ եւ այդ նախանձի պատճառը կամ ներքին կեղեքումն է, մենք նախորդ անգամ շատ խոսեցինք, թե նախանձ ինչ վատ հետևանքներ կարող է ունենալ նախանձի վրա, կոնկրետ անձի վրա։ Բայց հետագա սա կարող է նաև առաջ տանել ու ինչի վերել բարկության։ Այսինքն արդեն սկսում ես բարկանալ տեղին կամ անտեղին, ոնց որ կատարվեց նորին սպերեմ Կայինի օրինակը, հպարտեր, նախանձեց եւ բարկացավ եւ բարկության վերջին չեղավ մանը։ Ուրեմն տեսեք, թե ինչ հսկա հրաշալի օղակ մենք արեցինք մահացու այս երեք մեղքերը նորից կապելով մահվան հետ։ Որովհետև այո, բարկությունը ի վերջո որպես կանոն, եթե իրապես այս բարկությունը շատ սաստիկ է եւ հիմք այս երկու մեղքերն են, տանում է սպանության մահվան։ Դրա համար ասում է բարկացեք, բայց մի մեղանչեք, այսինքն կարելի է բարկանալ, բայց ոչ այն աստիճանի, որ կարող ես մարդ սպանել, կարող ես վնաս հասցնել, դա լինի անհատ մարդու, դա լինի հավաքական կյանքի մեջ։ Այսինքն թեթե բարկանում ենք բոլորս էլ ընտանիքի մեջ, մեր ընտանիքների մեջ երբեմն երաուջում այլևքին բարգանում ենք իրար վրա կամ զավակ հայր կամ այսպես փող հարաբերության ընթացքին թեթե բարգություններ լինում են, որոնք եթե լուրջ վիճակի հասնեն, կարող են շատ մեծ վնաս հասցնել եւ ընտանիքին եւ շրջապատին։ Դեր ոմանք կարծում են, որ ընդհանրապես այո, բարգացեք կամ հիմեղացեք կամ Քրիստոս էստեղ դուք, երբ որ լեռան քարոզ ընթերցեցիք, կարծացիք, որ երբ որ մեկը իզուր տեղը բարկանում է եղբոր վրա եւ այդ բարերը երևի ոմանք չնկատեցին, այդ իզուր տեղը շատ կարեւոր բար է, որ նաեւ բացատրում է ձեր ասածը, բայց այստեղ հետաքրքիրն ի՞նչ է։ Օրինակ, երբ որ մենք կարդում ենք մանավանդ 5-ականը, տեսնում ենք, որ Աստված բարկացավ, բարը օգտագործվել է 20-ից, եթե չսխալվեմ, 30 եւ ավել անգամեր։ Աստված բարկացավ եւ իսրայելացիների վրա, եւ բարկացավ հեթանոսների վրա, եւ բարկացավ կոնկրետ անձանց վրա, եւ սրա պատիժը շատ դաժան էր լինում շատ հաճախ։ Ջերեւ եղավ, Սոդոմ Գոմորը եղավ, աշտարակեցություն եղավ, այսինքն պատիժ եղավ, բարոյ Աստված բարգացավ, պատժեց։ Այս պարագան հետաքրքիր է, ոմանք կարող են ասել, եթե Աստված ծեր ուներող ամ, եթե ինչի բարգացավ, բայց մենք մեր հայացքով ենք նա, ինչպես եկեղեցու հայրը Արինակ Օգոստինոսը կասեր, ներողություն Օրիգինեսը, Աստված եւ մենք տարբեր ենք։ Մեր բարկությունը մեր կրքերից է գալիս, մեր անձնական ինչ որ զգացումներից է գալիս։ Իսկ Աստծո բարկությունը գալիս է ճշմարտությունից։ Որոշ մարդիկ կարող են կարծել, թե իրենք ճշմարիտ են եւ դրա համար ճիշտ տեղն են բարկացում, իրավունք ունեն իր, ասում է, կամ դե տեղն էր, որտեվ տեղ էր տվել, բայց ի վերջո երբ որ խորանում ես, գումես, որ սա անձնական ինչ որ մի մոտիվ ունի։ Իսկ Աստված չունի այդ ամենը Աստծո մոտ, եթե բարկանում են ուղղելու համար։ Եվ ամենամեծ բարկությունը Աստծու, երբ որ մենք կարդում ենք եւ Սաղմոսած գրքի մեջ, եւ երկրորդում օրինած գրքի մեջ, ասում է Աստված բարկացավ եւ լքեց մարդուն։ Ես ոմանք կարծում եմ, թե սա փոքրիկ մի բան է։ Եթե Աստված ինձ լքի, կոնկրետին վրա եմ վերում, ես տեղն ու տեղը կկործանվեմ։ Ես ինձ կնմանեցնեմ մի փոքրիկ փայտի կտորի, որը որ օվկիանոսի փոթորկոտ օվկիանոսի մեջ է մնացել եւ հույս չունի։ Եվ երբեմն դինում է, ասենք, մեկը որ չափից ավելի դաժան է, ավելի վնաս հասցնող է, չափից ավելի բարգացկոտ է, մարդիկ էսպեսի արտահայտություն են ասում, այս մարդու մեջ Աստված չկա։ Ոնց որ այս մարդը Աստծուն ուրացել է, չէ՞։ Որովհետեւ Աստված, որ ասում ենք, բարի է,
միշտ մարդկանց լավն է կամենում եւ հանկարծ այդ մարդը աստու ճանապարհը թողած ինքը մարդկային ճանապարհն է ընտրում, որը միշտ էլ կործանման է տանում։ Ինչպես օրինակ նյութական ճանապարհը ընտրողը միայն, եթե միայն նյութն է ընտրում, դա ունի իր վերջը։ Ինչ էլ ուզում ես արա, ինչ ձևի նյութականը լինի, դա իր վերջը ունի, ինչպես մարդու մարմինը, իբր ֆիզիկական մարմինը ունի իր վերջը, մահանում ենք եւ գնում ենք։ Նույնն էլ որևէ բան։ Հիմա երբ որ մարդու մեջ այդ աստվածայինը հանես եւ Աստուն մարդը ուրանա, վերջը կործանում է, ինչպես ինչ ձևի ուզում, ինչ աստյանի, ինչ ասպարեզի, ինչի վրա ուզում է ինքը թող լինի, կարևոր չի։ Եվ գիտեք, սա ինչի էի ասում, որտեղ շատ հաճախ մենք մեզ ի վերջո չդնենք Աստուտեղ եւ չփորձենք դատեր կանեցնել կամ պատժամիջոցներ անել դիմացինի նկատմամբ, որովհետեւ շատ հաճախ այդ պատժամիջոցները տեղին չեն։ Օրինակի համար, օրինակ վերեմ, հինգտականում գիտենք, որ Հակոբի դուստրը Դինան առևանգվեց եւ հետագայում առևանգողը նույնիսկ ուզեց կնության առնել, բայց եղբայրները սպանեցին, ոչ միայն իրան, այլ ամբողջ Գերդաստանը սպանեցին։ Եվ այստեղ հարց է ցակում, թե կարծես թե իրենց համար, որովհետեւ իրենց, ասենք, քրոջ սրբությունը կամ մաքրությունն էր բխծվել, պատվի հարց էր, այսպես կամ պատվի հարց էր, որ այսօր մեր իրականության մեջ կա, ուրեմն սրա համար մարդիկ իրենց նպատակարմար գտան ոչ միայն սպանել այդ մարդուն, այլ ամբողջ Գերդաստանը ոչնչացնել, եւ ի վերջո Հակոբը արդեն ծննդոցի գրքի մեջ իրենց անիծեց, ասելով, որ դուք անիծեց այդ իրենց առարկը, ոչ թե իրենց, որ դուք շատ դաժան վարվեցիք, ահա որ դաժան վարվեցիք այս, ասենք, ընտանիքի հետ, եւ իր, ասենք, ժառանգությունից ինչ որ չափով կարելի է նաեւ տեքստից հասկանալ, ծննդոց 40-ից կտրեց իրենց։ Ուրեմն այս շմավոնի եւ ղևի առարկը չափից ավելի ընդունելի չհամարվեց Հակոբի կողմից։ Շատ դրա ինչի եմ այս օրինակը վերում, մեր իրականության վերադառնանք, մարդիկան ասում են, ես ինչ բան արեց, ուրեմն դրա համար ես իրան պատժեմ։ Օրինակ, եւ այսօրվա, ասենք, շատ հաճախ ես հերոստացրագրերը, երբ որ կամ հերոստա այս նոր կինոները, որ նայում ենք, սերիալները, տեսնում ենք, որ այս բանը շատ խրախուսվում է։ Այս վերջերս ես իմացա, որ Հայաստանում 8-րդ դասանի երեխան, 10-րդ դասանուն, թե հակառակը ինչա հավել էր, իրեն ուղակի սպանել էր երեխան, որովհետեւ եւ ասում եմ, շատ ավելի դաժան, խոհանոցից դանակը վերցրել է եւ ի՞նչն է կդրել։ Այսինքն նշանակի ինչ հասցանի, ասենք, այդ վիճակը հասել, որ այդ 10-16 տարեկան երեխան 12 տարեկանի բիզնես է կդրում։ Այսի բարգության ինչ ասեմ, դա սա երբեք արդարացի չի։ Դրա համար ասում եմ, բարգացեք, բայց մի մեղան չեք, այսինքն կարող ես բարգանալ, բայց ոչ նաշանի, որ վնաս հասցնես որևէ մեկի։ Այդ ճիշտ մոդելում չի։ Գիտեք, բարգաց, բայց գործոններ կան, հայք, այսինքն ինչու այդ 16 տարեկան երեխան, որտեղ իր կյանքը արժևում է, պիտի այդ 12 տարեկանի կյանքը վերցնի։ Ինչից է գալիս սա։ Այսինքն պետք է կտրես հիմքը, քիչ առաջ ասի նախ, որպեսզի ժողովուրդը հասկանա, թե Քրիստոս լեռան քարոզի մեջ ինչու է այսպես ասում, որ ապուշ հիմար եւ այլն։ Այհենց սրա համար էր ասում։ Այո։ Որպեսզի մեր դաստիարակած երեխաները այդ բարգության այդ աստիճանին չհասնեն։ Ճիշտ մոտեցում ունենան կյանքին։ Դեր հետաքրքիրը, երբ որ մարդու շատ իր կարթա այս լեռան քարոզի այս 5:21-ից սկսած, մեկ հատ, որ նորից կարդակ, այստեղ հետեւյալն ասում. լսեցիք, որ նախնիներին ասվեց մի սպանիշ, որովհետև եւ այլ եւ Քրիստոս ասում է, ես ասում եմ, ով բարգանա։ Երբ որ հերոստատեղ ուշադիր լինի, մի սպաների հոմանիշը կարծես, Քրիստոս բերում է բարգության։ Եվ մենք շատ հաճախ ուղղակի Քրիստոսի խոսքերի խորքը այնքան շատ է, եւ սա իմ անձնական փորձառությունից եմ ելնում, որ մի անգամ կարդալով կամ նույնիսկ 10 անգամ կարդալով չես կարող հասկանալ, ուղղակի պիտի փորձես սրբազան հարերի միջոցով նաև ընդգալել։ Նրանք